Գաղտնիք չի, տարիներ առաջ, որ Իրանը խնդրում էր, ասում էր՝ ես բերեմ իմ ծախսերի հաշվին, դնեմ Մեղրի գետի տակունքներում խողովակ խմելու ջուր որպես, ես քաշեմ, ու տալիս էր մեկ խորանարդ մետրին, չեմ հիշում, բավական մեծ գումար, որը համենայն դեպս շատ ավելին է, քան գազը կամ նավթը։ Այսինքն մենք ունենք այդ ռեսուրսը, բայց մենք որպես այդպիսին շատ փնթի, այդ բառը թող ինձ ներեն, եթե ինձ լսում են, փնթի ենք ուրեմն այդ ծախսում։ Մոտ երևի մի 7 տարի, 8 տարի առաջ, եթե ոչ 10, ինձ մոտ եկան ընկերներ եւ պարսկական կողմից, եւ ուրեմն Հայաստանից, համատեղ ինչ որ կազմակերպություն էր։ Առաջարկեցին այդ տարբերակը, որ խմելու ջուր մենք տանք, հա, եւ մենք ուզում ենք, որ Արաքսից լինի։ Ասի՝ դուք բերեք նմուշը Արաքսի ջրից, Մեղրի կողմից, ես կմաքրեմ, կտանեմ լաբորատորիա։ Ու թող լաբորատորիան իր եզրակացությունը տա։ Ես տարել եմ լաբորատորիա, լաբորատորիան տվել է քաղցրահամ խմելու ջուր։ Ես չգիտեմ ինչ պատճառներով դա չեղավ, իսկ պարսկական կողմը ինձ առաջարկեց, որ մենք էլ ունենք չեզոք գոտի, դուք կարող եք այդ ձեր գյուտը իրականացնել ազատ տնտեսական գոտում, այո, այնտեղ, հա, այնտեղ իրականացնեք։ Ես էլ ասեցի, որ չէ, ասի, ես մտադրություն չունեմ Պարսկաստան գալու եւ այնտեղ ինչ-որ ջուր մաքրելու։ Եթե մեր պետությունը կհամաձայնվի, խնդրեմ։ Իսկ ինչ ակնկալիք ունեք պետությունից դուք։ Պետությունը թող ակնկալիքներն էր, որ այնտեղ պետք է մի հատ անգար դրվեր, անգարում պետք է մեր ապարատուրան դրվի, մենք մեծ խողովակով ենք տալիս, 1 լիտր ջրին իրենք պատրաստ են 3 խորանարդ մետր գազ տալ մեզ։ Չհաշված, եթե ոչ, եթե գազը չենք վերցնում, վերցնում ենք 3 լիտր բենզին, 1 լիտր ջրի դիմաց։ Բայց մեզ գազը ձեռ կտար, որ մենք կարող ենք տարանցիկ պետություն դառնալ։ Մենք Վրաստանին էլ կարող ենք գազ տալ, Թուրքիային էլ կարող ենք գազ տայինք։ Ու մեր գազն էլ մենք կծախսենք այնպես, ոնց որ Պարսկաստանի ժողովուրդ, պարսիկ ժողովուրդը իր երկրում, մինչ էլ էժան ավելի։